Ջավախքը աչքի է ընկնում ոչ միայն իր հիասքանչ բնությամբ ու անզուգական գեղեցկությամբ, այլև հարուստ բուսական աշխարհով։ Այստեղ կարելի է հանդիպել բազմազան ծաղիկների, խոտաբույսերի և բույսերի, որոնք իրենց գույներով ու բույրով զարդարում են շրջակա միջավայրը։ Ես երկար տարիներ զբաղվել եմ, կարդացել եմ եւ զբաղվել եմ բուժում դեղաբույսերով եւ 100%-ով գիտեմ, որ բնության մեջ այդպիսի բույս չկա, որ ինքը անպետք է, անպիտանի ելլի։ Լուբոյ դեղաբույսը, լուբոյ բույսերը պիտանի։ Շատ շատ դեղաբույսեր կան, որ շատ շատ օգտակար են եւ շատ հիվանդություններ կբուժեն։ Ես խորհուրդ կու տամ մեր բնակչությանը, որ օգտագործեն դեղաբույսեր, 1000 անգամ ավելի լավ է, քան թե քիմիական դեղերը։ Բնության այս պարգևները միայն գեղեցկություն չեն հաղորդում, այլև ունեն բուժիչ հատկություններ։ Տարիներ շարունակ Ջավախքի բնակիչները հավաքում են օգտակար խոտաբույսեր, որոնցից պատրաստում են թեյեր, մուրաբաներ և տարբեր բնական միջոցներ։ Երիցուկը, խադուտիկը, եղևնու կոներն ու բազմաթիվ այլ բույսեր օգտագործվում են ժողովրդական բժշկության մեջ առողջությունը պահելու և տարբեր խնդիրների դեպքում օգնություն ստանալու համար։ Այո, կա, ռամաշկան է, հազարան թերթիկ է, ամենաօգտակար։ Շիշկա, շիշկայով մուրաբա կենեմ, ես ինքս սերել եմ նախդի ամեն դիշ։ Ամենաօգտակարը, թե իմունիտետը կբարձրացնե, թե առողջության լավ, ամեն ինչը լավ է շտե։ Ջավախքի բնությունը կարծես մի մեծ դեղատուն լինի, ստեղծված հենց բնության կողմից։ Այստեղ յուրաքանչյուր բույս իր պատմությունն ու նշանակությունն ունի, փոխանցված սերնդե սերունդ։ Բնակիչները շարունակում են գնահատել ու պահպանել այս հարստությունը, օգտվելով բնության տված անգնահատելի բարիքներից։